Ողջույն, Civilnet Business-ի եթերում քննարկումն է, որը նվիրված է Հայաստանի տնտեսական կյանքի կարևորագույն իրադարձություններից մեկին՝ Doing Digital միջազգային ամենամյա ֆորումին, որը տեղի կունենա ապրիլի 3-ին հնարավորությունների ընդառաջ խորագրով։ Ֆորումի գլխավոր խոսնակը հայտնի ֆուտուրիստ, բանկինգի նոր հայեցակարգի և բեսթսելլերներ դարձած մի շարք գրքերի հեղինակ Բրեդ Քինգն է։ Ֆորումի և ընդհանրապես Հայաստանի թվային փոխակերպ, Հայաստանի տնտեսության թվային փոխակերպման հարցերի շուրջ ես զրուցելու եմ Doing Digital Forum-ի հիմնադիր, Spring PR ընկերության համահիմնադիր Տաթևիկ Սիմոնյանի և Ամերիաբանկի տեղեկատվական տեխնոլոգիաների գծով տնօրեն Դավիթ Հովանեսյանի հետ։ Տաթևիկ, ասացեք, խնդրեմ, որպես ֆորումի կազմակերպիչ արդեն երկրորդ տարին այս ֆորումը տեղի ունենում Հայաստանում, ինչու է այն կարևոր և ընդհանրապես ինչ է նշանակում թվային փոխակերպումը։ Իրականում, այո, երկրորդ տարին է Doing Digital միջազգային ֆորումը, կուզենայի անպայման շեշտել, որովհետև մենք ի սկզբանե նպատակ ենք ունեցել այն միջազգային ֆորմատի մեջ ունենալու, ու նպատակը այն էր, որպեսզի միավորենք մեկ հարթակում, մեկ պլատֆորմում և մեկ բեմի վրա նաև այն բոլոր ընկերություններին, պետական կառույցներին, տարբեր միջազգային ընկերություններին, միջազգային և տեղական լավագույն փորձագետներին քննարկելու առհասարակ ինչ է կատարվում այսօր թվային փոխակերպման դաշտում, հա, հենց տնտեսության տարբեր ոլորտներում, ինչպես նաև քննարկելու գլոբալ տրենդերը և հասկանալու, թե որտեղ է Հայաստանը, հա, այդ քարտեզին։ Մենք հասկացանք, որ հրամայական է և պատրաստ է Հայաստանը իրոք քննարկելու, մենք արդեն ունենք փորձ, ունենք դժվար անցած ճանապարհ, ունենք մարտահրավերներ, ունենք դժվարություններ և ունենք խնդիրներ, որոնք պետք է քննարկել միասին, որպեսզի մեր թվային փոխակերպման ճանապարհը բոլոր, հա, ոլորտներում անցնի ավելի հարթ։ Արդեն երկրորդ տարին շարունակ Ամերիաբանկի և մեր մյուս գործընկերների հետ, ովքեր արդեն բավականին լուրջ փոփոխությունների են ենթարկել, հա, իրենց էկոհամակարգերը և արդեն լրիվ նորովի են ներկայանում, ներկայացնում ենք Doing Digital Forum-ը մեր հասարակությանը, հնարավորություն տալով մեր երկրում աշխատող մասնագետներին, գործարարներին, պետական կառույցներին, խորհրդատուներին լսելու միջազգային լավագույն խոսնակներին Հայաստանում։ Շատ լավ, շատ կարևոր է։ Դավիթ, տեսեք, դուք միջազգային ֆինանսական խորհրդատվական մի շարք ընկերություններում եք աշխատել, տեղափոխվել եք Հայաստան և հիմա Ամերիաբանկում եք աշխատում։ Ինչպես կգնահատեք, երբ որ նաև փորձեք այսպես զուգահեռներ տանել միջազգային փորձի հետ Հայաստանում թվային փոխակերպումը, ուր է հասել այդ առումով։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, ես ճիշտ ասած 94 թվականին արդեն մեկնեցի Գերմանիա սովորելու և այս տարվա հունվարից հետ եմ վերադարձել Հայաստան, այսինքն մոտ 30 տարի անցկացրել եմ Արևմտյան Եվրոպայում, տարբեր երկրներում և աշխատել եմ տարբեր կազմակերպությունների հետ, հիմնականում ֆինանսական ոլորտում և խորհրդատվական։ Եվ իմ փորձից կարող եմ ասել, և այո, Հայաստանում թվայնացման մակարդակը բավականին բարձր է, այսինքն համեմատելով նույն Գերմանիայի հետ որոշ ոլորտներում կարելի ասել նույնիսկ ավելի բարձր է, որպես օրինակ բերեմ, ասենք, բջջային հավելվածներով հնարավորությունը օգտագործել որոշակի ծառայություններ։ Գոյություն ունի Global Innovation Index, այդ Global Innovation Index-ով Հայաստանը գտնվում է 17-րդ տեղում 33-ից, այսպես կոչեցյալ upper middle class, այսինքն բարձր միջին եկամուտ ունեցող տնտեսությունների շարքում, հա։ Միաժամանակ իհարկե ես տեսնում եմ ստեղի մարտահրավերները, որոնցից կուզենայի նշել երկուսը, հա։ Առաջինը մարդկային ռեսուրսի սահմանափակ լինելն է, դա պայմանավորված է նաև Հայաստանի երկրի չափերով և սկեյլով, հա, և երկրորդը կուզենայի նշել ցանցային ենթակառուցվածքների երկրների միջև կապի որակի փաստը, որ այն այդքան էլ բարձր մակարդակի վրա չի գտնվում, այդ երկու մարտահրավերները իհարկե բավականին մեր համար կարևոր է այդ հաղթահարելը։ Շատ լավ, Տաթևիկ, տեսեք, ֆորումի կարևորության մասին եմ էլի ուզում ձեզ հետ խոսել, ինչ առումով, որովհետև ինքը հարթակ է ամեն դեպքում, որ
պետությունը, մասնավորը, փորձագետները մեկտեղվում են այնտեղ եւ ինչ որ հնարավոր է նաեւ որոշակի համագործակցություն այնտեղ տեղի ունենա, հա, որովհետեւ միայն տեղ չի, որ մարդիկ գան եւ ելույթ ունենան, հետարքիր մտքեր լսեն, դա եւս անշուշտ շատ կարեւոր է, նոր տրենդերին ծանոթանալ եւ այլ եւ այլ, բայց քանի որ սա միջազգային ֆորում է եւ այստեղ հայտնի մարդիկ են նաեւ ելույթ ունենում, դուք ինչ ակնկալիք ունեք նաեւ այդ տեսանկյունից, որ օրինակ Հայաստանի թվային փոխակերպմանը այդ առումով ինչ նոր համագործակցություններ կարող է բերել այս ֆորումը, հա, ինչպես կարող են զարգացնել, խնդրեմ։ Իրականում Դավիթի խոսքը շարունակելով, ուզում եմ ասել, որ մեր նպատակը, երբ ֆորումը հիմնադրում ենք, Հայաստանը առհասարակ աշխարհում դիրքավորել եւ ներկայացնել որպես ինովացիաների եւ թվային փոխակերպումների հաբ, ցույց տալով, մատնանշելով, որ մենք ունենք բավականին կայացած էկոհամակարգեր եւ ցույց տալ, մատնանշել, թե ուր ենք մենք գնում եւ որն է մեր, այո, շատ ամբիցիոզ մոտեցում է եւ ես պետք է ասեմ, որ մեր մոտեցումը կիսում են եւ այդ դիրքավորումը շատ հեշտ գնաց առաջ այն առումով, որ տեսեք, որպես կոմունիկացիոն ընկերություն մենք նաեւ ֆորումը սկսեցինք դեռ անցյալ տարվանից տարածել միջազգային ամենաթոփ մեդիաներում, որոնք որ գրում են առհասարակ տեխնոլոգիաների թվայնացման գործ ընթացների մասին աշխարհում, եւ քանի որ մենք այդ ամբիցիոզ նպատակն ունենք դիրքավորման, նաեւ հրավիրում ենք ամենաթոփ խոսնակներին, որոնց ցիտում են ամենա առաջատար ԶԼՄ-ները, հա, սկսած, չգիտեմ, Yahoo Finance-ից, BBC-ից, Bloomberg-ից եւ մնացած նմանատիպ մակարդակի մեդիաները, եւ պետք է ասեմ, որ դա շատ կարեւոր է, եւ երբ նման մարդիկ գալիս են Հայաստան եւ պատկերացրեք, մենք արդեն երկրորդ տարին է մեր կողքին ունենք Visa Global ընկերությունը, որը արդեն երկրորդ տարին Հայաստան է բերում իր գլոբալ փորձագետներին, այստեղ միշտ շեշտում են, որ տարածաշրջանից չեն գալիս մարդիկ, գալիս են մարդիկ, ովքեր գլոբալ փորձագետներն են իրենց, օրինակ անցյալ տարի մենք ունեինք Dylan Galloway-ին, ով կրիպտո ուղղության ղեկավարն է Visa-ի SME-ի ռեգիոնում, եւ հիմա լինելու է Մոհամեդ Բարդաստանին, ով իրենց գլոբալ էկոնոմիստն է, տնտեսագետն է, ունենք Deloitte-ը, եւ ամեն տարի մենք Big Four-ից հրավիրում ենք, անցյալ տարի McKinsey-ներ, այս տարի Deloitte-ը, մեր շատ լավ գործընկերները, եւ այսպես Moven, Hong Kong-ի ուղղություն, Սինգապուրի համալսարան, ուզում եմ ասել, որ բոլոր գրեթե Գերմանիայից էլի, քանի որ Դավիթը խոսեց գլոբալ տաղանդներից եւ խոսեց նրա մասին, որ մենք իրոք ունենք մարդկային ռեսուրսների խնդիր, ես կասեի տաղանդների խնդիր, որովհետեւ մեր ընկերությունները, ինչքան էլ որ դժվարությունների են հանդիպում, իրենք իրոք շատ առաջ են, եւ այդ առումով ինձ թվում է նաեւ Դավիթի Հայաստան գալը, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ամերիա Բանկին, որ այսպիսի գլոբալ տաղանդի է հրավիրել Հայաստան, մենք ունենք թե հայերի շրջանակում, հա, այդ ներուժը, թե առհասարակ մասնագետների, եւ մենք այսօր փնտրում ենք գլոբալ տաղանդների, դրա համար մենք Հայաստան ենք հրավիրել Ձիրկ Օմայերին, ով արդեն 3 ժամ անել է Հայաստան, այսօր հանգստանում է, ինքը Բեռլինի top 4 headhunting ընկերություններից մեկի ղեկավարն է, ով զբաղվում է հենց գործադիր մակարդակի, հա, գործադիր մարմնի տաղանդների ներգրավմամբ, եւ ինքը խոսելու է նրա մասին, որ այո, թվային փոխակերպումը, ինչպես ասում է Քրիս Քիները, մեր անցյալ տարվա keynote խոսնակը, դա ոչ միայն տեխնոլոգիաների մասին է, ոչ այնքան տեխնոլոգիաների մասին է, ինչքան մարդկանց մասին է, եւ մենք ուզում ենք բերել այդ մոտեցումը, այդ ընկալումը, որ իրոք մարդիկ են փոխում իրականությունը, եւ թվայնացման գործընթացը պետք է առաջնորդեն մարդիկ։ Իսկ Հայաստանը, թե մասնավոր ընկերությունների տեսանկյունից եւ թե պետության տեսանկյունից, իր դրած նպատակներով թվային փոխակերպման ոլորտում գլոբալ տաղանդների համար հետարքիր երկիր է։ Ես կարծում եմ, որ մենք ունենք օրինակներ, որ այո, իհարկե շատ աշխատանք ունենք այդտեղ տանելու, միանշանակ չեն կարող ասել, որ օ, մենք այնպիսի մի հրաշք իրավիճակում ենք, որ պետք է մարդիկ, այսինքն մարդիկ երազում են աշխատել Հոնկոնգում, երազում են աշխատել Նյու Յորքում, հա, այսինքն գլոբալ Դուբայում, հիմա այո, դարձել է Դուբայը այդպես կլաստեր, բայց պետք է ասեմ, որ մենք դրա ճանապարհին ենք, եւ այս ֆորումը հենց
այդ նպատակներից մեկն է նաև հետապնդում, որպեսզի մենք պատմենք Հայաստանի մասին, խոսենք Հայաստանի մասին, եւ այստեղ շատ կուզենայի շեշտել, որ ասում եք ուր է գնում, օրինակ կենտրոնական բանկը այս տարի ֆորումին խոսելու է կրիպտոկարգավորումներից։ Այո, իրեն նոր ես կարող եմ ասել, որ նաև այս եւ նման տիպի հարթակները հնարավորություն են տալիս նաև կարգավորողին, պետական կառույցներին տեսնելու, թե ինչի է պատրաստ քո երկրի էկոհամակարգը, բիզնեսները, տարբեր ընկերություններ եւ ինչ կարող ենք մենք առաջարկել։ Իհարկե միանշանակ սա կդրվի քննարկման եւ վստահ եմ, որ մենք լավ արդյունքներ կունենանք։ Այո, պետությունները գնալով կրիպտո friendly են դառնում, որովհետեւ սկզբից երբ որ նոր-նոր էր մտնում այս արժույթը, թվային արժույթը շրջանառության մեջ բոլորը վախով էին վերաբերում սրան, որ վերահսկողությունն անհնար է, չգիտեմ, ինչպես մենք պետք է կարողանանք հարկել, վերահսկել եւ այլ եւ այլը, վերջի վերջո կան նաեւ անվտանգության հետ կապված հարցեր, բայց հիմա մենք տեսնում ենք, որ գլոբալ, ինչպես նաեւ Հայաստանում, այդ ոլորտը սկսում են քիչ-քիչ ընկալել եւ կարգավորել, կենտրոնական բանկի դեմս սկսել է որոշակի կարգավորիչ ֆունկցիաներ ստանձնել ոլորտի հետ կապված։ Դավիթ, ընկերությունների մասին Տաթևիկը խոսեց, կխնդրեմ ասեք, ինչ կարող է տալ թվային փոխակերպումը ընկերություններին։ Այո, թվային փոխակերպումը ես ինձ կձևակերպեի, կարճ պատասխանը կընչի այսպես, դա կտա ընկերություններին մրցակցային առավելություն, իսկ եթե ավելի բացեմ այդ պատասխանը, հա, կան մի քանի պատճառներ, հա, սկսենք ամենաառաջինը նրանից, որ ընդհանուր առմամբ հաճախորդների սպասելիքները նույնպես փոփոխվել են, այսինքն ավանդական ընկերությունների համար կարևոր է կարողանալ այդ սպասելիքները բավարարել, այսինքն նույն հաճախորդը այդ միջինում այդպես սպասում է նույն ձևի փորձ, այսինքն ինչ ինքը ունի օրինակի համար Amazon-ի կամ Google-ի կամ ուրիշ sense digital native, այսինքն այդտեն թվային կազմակերպությունների հետ շփվելուց։ Երկրորդը, ինչը նույնպես շատ կարևոր է, այդ տաղանդների մասով, հա, ընկերությունները ունեն հնարավորություն գրավել կամ գրավիչ դառնալ լավագույն տաղանդների համար։ Ինչու, որովհետև տաղանդները իրանք ոնց որ արդեն նշեցինք, հա, իրանք էլ են ընտրում այն կազմակերպություններին, որոնք արդեն ինչ որ առաջընթաց են ցույց տվել եւ նորարական մոտեցումներ եւ այլն, հա։ Այդ երրորդը, ինչը ես կուզեի որպես մրցակցային առավելություն նշել, այդ էկոհամակարգերի մեջ ինտեգրվելու այդ հնարավորությունը, այսինքն այն կազմակերպությունները, որոնք թվային փոխակերպման ճանապարհով են գնում, իրանք որպես արդյունք էֆեկտիվ կերպով կարող են ինտեգրեն իրենց ծառայությունները, իրենց ապրանքները էկոհամակարգերի մեջ, եւ այդպիսով նաև ավելի ճկուն փոփոխություններին, այսինքն ինչպես տեսնում ենք, փոփոխություններ շատ հաճախ եւ նույնիսկ էլ ավելի ինտենսիվ տեմպերով արագացվող, հա, տեսնում ենք, որ տեղի են ունենում այդ փոփոխությունները, հա, այսինքն այդ ճկունությունը նույնպես առավելություն է ընկերությունների համար, նույնպես մրցակցային առավելություն։ Այսինքն ընկերությունները դառնում են ավելի ճկուն, ավելի մրցակցային եւ վերջապես ավելի էֆեկտիվ են դառնում ընկերությունները, արդյունավետ են դառնում իրենց ֆունկցիաները, իրենց գործառույթները իրականացնելիս եւ բիզնեսը զարգացնելիս։ Ընդհանրապես ինչ հեռանկարներ կարող է տալ, կարող է ստեղծել ոլորտի զարգացումը Հայաստանի համար, կխնդրեմ երկուսը լանրադառնաք այս հարցին, հա։ Տեսեք, միշտ մենք այդ օրինակն ենք բերում, ու Դավիթը շատ լավ ընդգծեց, առհասարակ թվայնացումը մեզ տվել է մի շատ մեծ հնարավորություն, եւ դրա մասին ենք մենք խոսելու ֆորումի ընթացքում։ Իհարկե կիբերանվտանգությունից էլ անպայման խոսելու ենք, որովհետեւ իր խնդիրներն ունեն այս ոլորտը, այո, անպայման։ Մենք ավելի գլոբալ ենք դառնում։ Ինչպես ասես Դավիթը, այո, պետք է լինել մրցունակ, բայց չթվայնացվել եւ չգնալ թվայնացման նշանակում է ուղղակի չգոյատևել եւ
arhasarak չդիմանալ մրցակցությանը, ինչպես տեղի ունեցավ հայտնի Kodak-ի եւ հա Nokia-ի դեպքում, այսինքն որպեսզի մեզ չհիշեն որպես Kodak եւ Nokia, իսկ հակառակ դեպքում մենք ունենք այնպիսի օրինակներ այսօր, օրինակ նույն, չգիտեմ, Wildberries ընկերությունը, Amazon-ը, մնացածները, հա, Apple-ը, որոնք որ այսօր գլոբալ ընկերություններ են եւ իրենց մուտքը ցանկացած շուկա լիովին փոխում է այդ շուկայում մրցակցության կանոնները։ Երբ խոսում ենք այսօր առհասարակ ֆինանսական համակարգերից, բիզնես համակարգերից, պետական եւ տնտեսության նաեւ կրթական համակարգերից, հա, մենք ոչ միայն այսօր մրցակցում ենք մեր երկրի, մեր շուկայի ներսում կամ մեր ռեգիոնի ներսում, այլ մենք այսօր մրցակցում ենք գլոբալ ընկերությունների հետ, որովհետեւ մի օր եւ այդ օրը գալու է, Amazon-ը կդառնա բանկ, Facebook-ը կվերափոխվի կամ Meta-ն, հա, եւ ինչ պետք է անենք մենք, կվերանանք, թե մենք պատրաստ կլինենք դառնալ խոշոր էկոհամակարգի մի մաս եւ սպասարկել ինչ որ կարեւոր ուղություններ, հա, դրա համար այդ առումով շատ կարեւորում եմ, որ մենք սա փոխանցենք։ Իրականում իմ կարծիքով, եթե Հայաստանը իր այդպես ասած տնային աշխատանքները թվայնացման, թվային փոխակերպման մասով ճիշտ տանի, դա շատ մեծ հնարավորություններ է տալի մեր տնտեսության համար, հատկապես փոքր բաց եւ սահմանափակ ռեսուրսներ ունեցող տնտեսությունների համար եւ նաեւ ինչ որ առումով բլոկադայի մեջ գտնվող, այսինքն լոգիստիկ խնդիրներ ունեցող տնտեսությունների համար է թվայնացումը շատ կարեւոր, չէ՞, ես ճիշտ եմ հասկանում։ Այդ մասով, այո, մրցակցային առավելություն մեզ համար ավելի հեշտ է ստեղծել այդպիսի բնագավառում, որտեղ էկոհամակարգերը վիրտուալ են, այսինքն մեզ պետք չի ֆիզիկապես անցնել սահմաններ, հա, բայց մեզ պետք է զարգացնել մեր հնարավորությունները, մեր ունակությունները, հատկապես նոր տեխնոլոգիաների ոլորտում, ինչպիսին են օրինակի համար արհեստական բանականության ոլորտը, որը ոչ թե էվոլյուցիոն, այլ ընդ ցեղափոխական փոփոխություններ է հիմա ունենում, հա, ու որը ես կարծում եմ մոտակա 1-2-3 տարիների ընթացքում նոր եւ նոր ապրանքներ, ծառայություններ ստեղծելու հնարավորություն կտա։ Հենց այս հարցին էի ուզում գալ, արհեստական բանականությանը, որովհետեւ ամենք սովոր ենք եղել մինչև վերջերս, որ այդ թվայնացումը տեղի է ունենում, այսպես բարդ եւ երկար գործընթացի արդյունքում մարդիկ են նստում, սոֆթ են գրում, չգիտեմ, այդ սոֆթը հարմարացնում են, ադապտացնում են եւ այլ եւ այլը, շատ մեծ երկար այսպես գործընթաց է եւ հիմա կա գործիք, չգիտեմ, գործիք ասեմ, էկոհամակարգ ասեմ, դրա արհեստական բանականությունը, որ օր-օրի ժամ-ժամի զարգանում է, մենք չգիտենք վաղը մյուս օրը դա ինչի է հանգեցնելու, բայց ամեն դեպքում ինքը ահավոր արագացրել է շատ-շատ գործընթացներ այս առումով, թվային վերափոխման արհեստական բանականությունը ինչպես է ազդելու, արդյոք կա նաև ֆորումի ժամանակ նման քննարկումներ եւ ինչ ակնկալ ենք, խնդրեմ։ Մենք ֆորումում ունենք երկու ֆորմատ. Անհատական ելույթներ, այսպես ասած keynote կամ visionary ելույթներ եւ պանելային քննարկումներ։ Պանելային քննարկումներից մեկը թվային տնտեսություն, GenAI-ի ազդեցությունը թվային տնտեսության վրա։ Այդտեղ մենք ունենալու ենք շատ տարբեր ոլորտներից, օրինակ հեռահաղորդակցություններ, Ralph Lyrigian-ն է լինելու, ունենալու ենք Deloitte-ից, ամերիկյան համասարանից Վաչեն Գաբրիելյան եւ ոչ միայն ամերիկյան համասարանից, հա, այսպես տնտեսության լավ գիտակ։ Մենք ունենալու ենք Ucraft ընկերությունը եւ Hurin իրենց AI նոր assistant-ը, ունենալու ենք ICDT Global-ից խոսնակ, հա, եւ Skolkova Business դպրոցից, ուզում եմ ասեմ, տեսեք, տարբեր ուղություններ, հնարավորինս, հա, մի պանելային քննարկման ընթացքում, որ կարելի է քննարկել կրթություն, հեռահաղորդակցություններ, պետական համակարգեր, կառույցներ, էլի խորհրդատվություն, բիզնես համակարգեր եւ ի վերջո սա եւ վարելու է Արմեն Հարությունյան, ով Սինգապուրի համալսարանից է եւ Global Fintech Institute-ից։ Լինելու է անդրադարձ, միանշանակ, եւ կարծում եմ այս տարի մենք AI-ին ավելի հանգիստ եւ պատրաստված կմոտենանք։ Շատ լավ, ընդհանրապես ChatGPT-ն, OpenAI-ի եւ արհեստական բանականությունը, եթե սկզբից ինչ-որ ճիշտ եք ասում, վախով էին վերաբերում դրան, ինչպես նաեւ կրիպտոարժույթին ժամանակին, հիմա կարծում եմ շատերի համշատերին ուղղակի կյանքը հեշտացրել է այս համակարգը, իրենք շատ ավելի շատ գործ են անում եւ շատ ավելի գումար են աշխատում, ինձ թվում է, մեծ հաշվով։ Դավիթ, ինչպիսին է Հայաստանում բանկային ոլորտի տեխնոլոգիական ապագան։
Շատ տեղին հարց է, որտեվ արհեստական բանականությունից, եթե շարունակեմ այդ թեման, ըստ վերջի Accenture ընկերությունից կողմից, ընկերության կողմից անցկացրած հետազոտություններից, տեսնում ենք, որ բանկային համակարգը միգուցե ամենա մեծ impact-ը ազդեցությունն է, այսինքն այդ հայաստական բանականությունը ամենամեծ ազդեցությունը կունենա հենց բանկային համակարգի վրա, այսինքն իրենք գնահատել են մոտ 60-70% բոլոր գործառույթների կամ ավտոմատացնելու կամ այդ augmentation-ի, այսինքն լրացնելու պոտենցիալ ունեն, լինի դա հայաստական բանականություն generative AI-ի իմաստով, թե predictive AI-ի, որը ավելի, այսինքն ավանդական ձևն է, հա, այսինքն ավանդակ այդ արհեստական բանականության թեման շատ կարևոր է նույնպես բանկային տեխնոլոգիաների տեսակետից, բայց դա ես կասեի Հայաստանի տեսակետից այդ երկրորդ stage-ն է, երկրորդ մակարդակն է, հա, այսինքն առաջինը մենք ինչ անելիքներ ունենք իմ տեսակետից, հա, ինչպես արդեն նշեցինք մենք, թվային փոխակերպումը այդ ոչ միայն տեխնոլոգիաների մասով, այլ նաև գործառույթների, կառուցվածքների, մարդկանց թեմայով, այսինքն առաջին ամենակարևորը ինչ պետք է անեն ընկերությունները, իրանք պետք է վերաիմաստավորեն իրենց TT կազմակերպությունը, իրենց TT ֆունկցիան եւ սկսեն ներմուծել այդ ինովատիվ մշակույթի կազմակերպությունների մեջ։ Երկրորդ հերթին արդեն գալիս է այո, իրոք ներդերում այդ նոր տեխնոլոգիաների մեջ։ Մենք խոսացինք արհեստական բանականության մասին, բայց ֆունդամենտը, թե այսինքն տվյալների կառավարման այդ հնարավորությունները, capability-ներն են, հա։ Երկրորդ կարևոր մասերից է այդ API կոչեցյալ ճարտարապետությունը, հա, այսինքն բանկ ճարտարապետությունը պետք է գնա մոնոլիթ այդ համակարգերից, որոնք հիմնականում ունենք հիմա բանկային համակարգում, դեպի ավելի սենց ոնց ասած Lego կոնստրուկտորը եթե պատկերացնում եք, այդտենց ձևի Lego-ներից կազմված դեպի ճարտարապետություն, դրա համար մեզ պետք է գնալ դեպի API-ների ճարտարապետություն, դա էլ կարևոր տեխնոլոգիական ոնց ասած հիմք է բանկերի համար։ Եվ վերջինը ես կուզեի նշել ենթակառուցվածքների մասով, արդեն խոսացինք ենթակառուցվածքների մասին, այստեղ նաև ուզում եմ խոսել անպայն տեխնոլոգիաների մասին, որը Հայաստանում դեռ գտնվում են զարգացման մակարդակի վրա, համեմատած ասենք եվրոպական երկրների հետ, բայց կարևորը արդեն այդ բնագավառում նույնպես ներդնել այսպես կոչված cloud native այդ անպայն տեխնոլոգիաները։ Հասկանալի է, եւ մի հարց եւս ձեզ, ինչու է ընդհանրապես Ամերիկաբանկը մասնակցում այս միջոցառմանը որպես ֆինթեք գործընկեր ֆորումին։ Այո, ինչպես արդեն դուք նշեցիք, արդեն երկրորդ տարին է, որ Ամերիկաբանկը մասնակցում է։ Իրականում Ամերիկաբանկը արդեն 2018 թվականից արդեն էս թվային փոխակերպման ճանապարհի վրա է, եւ մեր համար թվային փոխակերպումը իրականում նշանակում է ի վերջո կյանքի որակի բարելավում, այդ նշանակում է սոցիալական բարեփոխումներ, այդ նշանակում է նաև տնտեսական աճ, ինչպես մենք խոսացինք, եւ այդ օրակարգին մասնակցելով, բերելով այդ օրակարգը Հայաստան եւ լավագույն մասնագետներին նույնպես բերելով այդ հարթակ, մենք ուզում ենք այդ օրակարգը առաջ մղել Հայաստանում, եւ ինչու՞ չէ նույնպես սկսվել մեր փորձով այդ մնագավառում։ Իսկապես կարևոր է, որովհետև էլի եմ գալիս նրան, որ փակ եւ բաց եւ փոքր տնտեսություններում կամ բաց եւ փոքր երկրներում շատ հաճախ նաեւ նորի նկատմամբ, չգիտեմ, որոշակի խնդրահարույց վերաբերվում կա, դա գալիս է շատ հաճախ չիմացությունից, դա գալիս է շատ հաճախ նրանից, որ մենք որոշակի վախեր ունենք, եւ այլն, նման միջոցառումները կարծում եմ այդ առումով լավ են նաեւ այդ որոշակի ֆոբիաները ջարդելու եւ տեղեկացվածության մակարդակը հատկապես decision maker-ների մոտ, այն կազմակերպությունների, որոնք մասնակցում են եւ ուղղակի շահառուն են լինելու այդ ամեն ինչի, տեղեկացվածությունը բարձրացնելու տեսանկյունից։ Եվ այս առումով ձեր ֆորումը որպես միջազգային ֆորում, հա, ինչ ապագա եք տեսնում իր համար։
Տեսեք, doing digital-ը մենք ասում ենք նաև դրա մասին, որ միայն forum չէ, այն platform է, doing digital platform, եւ forum-ից հետո 1 տարի մինչև հաջորդ forum-ը, որտեղ այն ամենամյա է, բացի որ պատրաստվում ենք այն բոլոր միջազգային խոսնակները եւ մասնագետները, որովհետեւ իրենք խոսնակներ չեն, իրենք լավագույն փորձագետներն են, լավագույն գրականության հեղինակներն են, հա, եւ ես միշտ օրինակ եմ բերում, բանկային ոլորտից խոսեցինք, Brad King-ը չկա երևի բանկային ոլորտում աշխարհում, հա, մի մարդ, ով չի կարդացել նրա, օրինակ, Bank 4.0-ն, եւ շատ մեծ ոգևորություններ նաեւ Հայաստանում, որ կարելի է Brad-ին լսել Հայաստանում, եւ ինքը խոսում է branchless future, առհասարակ ինչպիսին է լինելու բանկային համակարգը, երկրորդ տարին արդեն մենք համախմբել ենք թե Ամերիա Բանկին, Fastex-ին, Apricot Capital-ին, Երեմյան Project-ին, հա, նաև այս տարի մեզ միացել է Arkan, Armenian Card-ը որպես ազգային գործընկեր, բոլոր այն ընկերությունները, որոնք ունեն կարիք միջազգային լավագույն խորհրդատվության, մենք մեր խոսնակների եւ հետագայում արդեն այլ գործընկերների հետ բերում ենք օրակարգ, դնում ենք սեղանին եւ ասում ենք, մենք կարող ենք ֆորումից հետո աշխատել 1 տարի, 2 տարի, 3 տարի, որպիսի արդեն ներքին գործընթացներին ծանոթանալով օգնենք ձեր թվայնացման գործընթացը անցնել ավելի հեշտ, ավելի հանգիստ եւ մի այսպես ասած տեսլականի եւ մի արժեքի շուրջ միավորել այն բոլոր մարդկանց, ովքեր դա անելու են։ Այս դրական նոտայի վրա առաջարկում եմ ավարտել մեր քննարկումը եւ ամփոփել, եթե ամփոփելու խնդիր կա, ցանկանում եք Ես կուզեի ավելացնել, որ հաշված օրեր են մնացել արդեն 1 շաբաթ, բայց դեռ տոմսերի վաճառքը գնում է եւ մենք doing digital.am կայքով կարելի է ձեռք բերել։ Մենք արդեն երկրորդ հուշագիրն ենք կնքել, առաջինը Երևանի պետական համալսարանի հետ էր, այսօր ես եղել եմ ֆրանսիական համալսարանում եւ նաեւ ուսանողները հնարավորություն կունենան այդ բուհերի լավագույն ուսանողները եւ պրոֆեսորա դասախոսական կազմը ներկա լինել եւ մասնակցել ֆորումին։ Ես կուզեի նույնպես լրացնել, որ այո, միանշանակ օրակարգը շատ հետաքրքիր թեմաներ են մեզ սպասելու։ Կուզեի մենակ մի բան լրացնել, այն է, որ այսօր ցանկացած կազմակերպության համար, եթե մենք չենք խոսում թվային digital native կազմակերպությունների համար, այդ թվային փոխակերպումը պետք է լինի առաջնահերթություն, ու եթե այդ կազմակերպությունները այդ թվային փոխակերպումը եւ տեխնոլոգիաների արդիականացումը որպես առաջնահերթություն վերցնեն, ապա իրանք ունեն շատ լավ հնարավորություններ իրենց մրցակցային ուժը, իրենց դերը տնտեսության մեջ լավացնելու, ուժեղացնելու եւ ապագային պատրաստ լինելու։ Շնորհակալ եմ։ Մենք խոսեցինք Doing Digital միջազգային ամենամյա ֆորումի մասին, որը տեղի ունենալու ապրիլի 3-ին հնարավորությունների ընդառաջ խորագրով։ Մի վախեցեք թվային փոխակերպումից, այն հնարավորություն է տալիս։ Իմ զրուցակիցները Տաթևիկ Սիմոնյանը եւ Դավիթ Հովանեսյանն էին։ Ստեցյուն կհանդիպենք։